Welcome to Into the Weekend. And now for your host, Albert Arman. Բարեցես հարգելի հեռուստաիտողներ, այսօր ես մեր տաղավարում եմ հրավիրել մի սքանչելի արվեստագետի, որին շուտով պիտի հանդիպենք եւ վստահ եմ վերջում դուք էլ ինձպես շատ ուրախ պիտի մնաք։ Դե գնացինք էլի, դավայ, 1, 2 Պարամ պամ Սով դուք դիտում եք Ալբերտ շոու, մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստաիտողներ, իսկ եթե դուք մեր ժամը դիտելիս նկատում եք, որ ես ինչ-որ տեղ գերացել եմ, բույն պատճառը դա է, որ մեր այսօրվա հյուրը այս ստուդիոն հրավիրելու համար ինձ պետք էր, որ ահագի փախլավա ուտեի եւ այդպես էլ արա, մինչեւ կարողացա իրեն համոզել եւ այստեղ բերել։ Այո, այսօր մեր տաղավարում է գտնվում մեր շատ սիրելի ծաղիկներ Անտարան ծաղիկներ, մեր սիրո կարոդից, անմարած վեգաներ։ Քեզ հետ անցավ ու ինձ տված մի բան Ինչպես որ գրահեցիք մեր սիրելի Արիս Հարմանդյանն է այսօր մեր հյուրը Արիս ջան բարի եկած ես վաղեմի բարեկամ ես Շատ ուրախ եմ որ այսօր այստեղ ես Ես էլ շատ ուրախ եմ Շատ շնորհակալ եմ Անշուշտ Հարցումս հետևյալն է Դու նունե արի ինձի սիրե հիմա իրականության մեջ նունեմը եղած է քո կյանքում թե հենց այսպեսի երկած է սատիկա Իրականության մեջ բարձրապես երկի title-ն է, անուն է Եթե ամեն մեկ երկի ասենք անունների հիման վրա եթե մի հատ բան բիդունեն ասո Քանի հազարատ 10-20 երկուն է որ անուններով Ոչ այդպես բարձրապես երկ այսինքն երկի իմաստն է որ աղջիկ անունով է նունե անունով է Դե մենք այսինքն այն ժամանակ որ ես Պարսկաստան էի 60-ական թվականներին եւ այլն Վիգեն, Սանա, հետո եկանք այստեղ մի անգամից տեսանք որ նոր երկիչ մի ելեր է Միջին Արևելքում որ լրիվ ժանրան փոխած է այս անգամ հայերեն, այսինքն արաբերեն է, թուրքերեն է, լրիվ հայերեն մեկտոր եւ էստրադային շատ գեղեցիկ է։ Նույնիսկ եվրոպական է դարբեր Երեք ես ինչը հավնեցի, այդ ծեր նվակախումբը, որ միջին արևելքեն այդպիսի բան չէր հնչած, այդքան օրինավոր կերպով մշակումը, դա ով վրա ծեր… Իրեք ինչ է, Ադոր Ռեյնջերը իդալացի էր, սկստնավոր Ռեդի Բոբիո էր անունը Քանի որ ինքը օգանացում Ֆոստո Պապետեին Ռեյնջերն եմ իմու ժամանակ և շատ մուրիշ երկիչներ իդալացիների Քանի օգանաց նվակախումբ էր դա, եթե Կախումը նրան մեկ երկի հետ կաբուներ Երկերգա որ կվարտետ կրենք, 5 օկյո ֆլույտ կտնենք, բաս ֆլույտ և վարս ֆլույտ և գիթարով Այսին երկերգան որ 5-6 հոգի էր, երկերգա որ պողայիններ կտնենք և արդեն պետք է այն ժամանակ հիմա կվավես չէ կիբորդներով չէր լայվ խումբ 15 հոգի, 6 հատ չուտակ, 2 հատ չելո Այս ծևի խումբեր են, լայվ խումբեր են Շատ գեղեցիկալ հնչեր էր, այսինքն հնչողությունը շատ գեղեցիկ, ձայնագրությունը շատ օրինավոր Եթե դուք կսեք, ադգա ինձ համար մեծ ուրախություն է բադիվ է բարձանք, եթե այսպես մեծ արվեստագետ մեծ ադգան արժեք կուտա, կնշանակե որ բայց իրականության մեջ շատ բծախնդիր էինք մեր գործերում մեջ, առաջին մեկ օրեն շատ ուշադիր էինք, որ չէի երկեր, չէինք պատրաստել միայն այն օրվա համար, կմտածենք 10 տարի հետո, եթե լսվի ինչ արդյունք պիտի 20 նոր ուրիշ generation-ը կա, թեւի շատ առաջ կմտածեինք եւ այդ հիման վրա աշխատեինք։ Իսկ ինչպես եղավ, որ Արիս Հարմանդյանը դարձավ երգիչ։ Սա ժառանգական է, ասենք ձեր մեծ մեծ մայրիկեն, թե ժառանգական է, այո, որտեղ իմ մոր եղբայրներս եւ այլն դունի մեջ միշտ երկած են կամ հետո երգիչ եղած են, արվեստագետ եղած են, նվագողներ եղած են, մեր ընտանիքի մեջ եղած է երկողներ, հայրս երկող եղած է, մեծ հայրս առասարակ ունեինք
Ես ալ իրենց մեհարգավ, իրենց մեջ մեծնալով արվեստի ջունե դվեցա, բայց արդեն 10-12 տարեկանից արդեն ես ալ գերքեի, դբրոցի գերքեի, հավաքույթներուն գերքեի, չեմ դեր պիկնիկներու գերտայինք, երկելու գահանեին, միշտ ինձ առաջ կհրեինք, ես։ Այո։ Այսպեսով մեջս արտընծած էր այդ երկը, երաժշտությունը, 12 տարեկան է արդեն Հայրս ակորդեոնը պերավը սավասի նվակ էի, մասուրեց սոզը, հետո տաշնամուրի անցա, և այն ասին մյուզիկի մեջ մեծա, 16 տարեկանից արդեն կոնսերտ ուդայի, բայց եվրոպական երկերով։ Ես շվարեմ, թե միայն ակորդեոն ինչպես նվագեմ տուն ակորդեոն տաշնամուր, քանի կործիկ կնվագես։ Չի վստահ որ տունը տաշնամուր կնվագես, այդքան լավ ակորդեոն նվագողը։ Շնորհակալ եմ։ Ձեր նմանը չի գա, պարոն Ալբեր։ Մի ասեք, հիմա կհավատամ, հա։ Այդպես է, ձեր ջգնությունը մատներուն հոյագավ է։ Հիմա մեզ համար տեսահոլովակ մը պերած ես, որ քու երկերետ մեկ հատ մը ունկնտրենք միասին դիտենք և վերադառնանք։ Այո, ինչու չէ, ահագա։ Անշուշտ։ Բայց արարևնիր շողերով խաղում էր սովալիկներով Հովնիր մեղմիկ սեպիրով խաղում էր կոթել մասերով Բայց արարևնիր շողերով խաղում էր սովալիկներով Հորնիր մեղմի սեպիրով խաղում էր կոթել մասերով Ուր ես ու դու գայլեցի ծովի ափին նստեցի Երկու փոքրիկ ջյուղերով Երկու անուն գրեցի Ուր ես ու դու քայլեցի ծովի ափին նստեցի Երկու փոքրիկ ջուղերով Երկու անուն գրեցի Բայց ավազների վրայով ալիքներ է անցել Ու ջանջել են մեր սիրո ուշերը Ավազների վրայով ալիքներ են անցել Ու ջանջել են մեր սիրո ուշերը Ձովն է դարձել ալեգոց Հովն են մարիկ գադալի Երգնքում արևը չագոց Ամբերն են դիրել աշխարի Ձովն է դարձել ալեգոց Հովն են մարիկ գադալի
Սիրում արևը չկա Ամերն եմ տիրել աշխարի Ուր ես տխուր արանցի Քայլում եմ ծովի ափի Ծովն է երգում դխրակի Մեր անցած սիրո մասին Ուր ես տխուր արանցի Քայլում եմ ծովի ափի Ծովն է երգում դխրակի Մեր անցած սիրո մասին Ավազների վրայով Ալիքներ անցել Ջանջել են մեր Սիրո շերը Ավազների վրայով Ալիքներ են անցել Ու ջանջել են մեր սիրո շերը Սիրո շերը Սիրո Սիրո շերը Հարգելի հյուրասիրողներ, ինչպես որ արդեն քաջ տեղյակ եք, այսօր մեր տաղավարում է գտնվում մեր շատ սիրելի երգիչ Արիս Արմանդյանը։ Արիս, հայերուն մեջ երկու հոգի կանք, որ ամենեն լավ կրնանք ասել կամ կարող ենք ասել, ջազիստներն ենք պարգևել հայ ազգին, նախքան անշուշտ իմ որդիս ծնվեր, նախ Հրայր Աբրահամյանն էր, որ մարզել է, և Պիտերը, որ տուն է իր մարզել։ Դա ինչպես եղավ, և իսկապես հրաշք է ատոան, լավ շատ գեղեցիկ ջազ է նվագում, և շատ գեղեցիկ էլ ձայնավորում է անում, այսինքն ձևավորում է, այո, շատ դաղանդավոր է։ Շատ ագանջ ունի, եղբայրսերով չէ, բայց իրական լավ է։ Մինչ այսօր Շատ ուշադիր է նվագի մեջ, որ երբ որ գնվագես, ենք երկիչի մեդև ակոմպանիմենտ կնես, սոլոյի վեզ չի նվագել, որտև ինքը երկրորդ շարքի վրա է, չէ, ուրեմն պետք է լսե և առաջ տանի երկիչին, այդ ծևի է։ Շատ կարևոր է, այսինքն թե ոչ Խումբի բարակային շատ կարևոր է։ Թե ոչ, երբ երկիչը վերի նոթը կառնե, եթե նվագախումբը երկիչին 100%-ով, այսինքն այդ կողմից չվստահացնե, որ նա կարող է հանգիստ բարձրանալ առանց վախի, ոնց որ կուզես նստես, մեկեն հաթորը տակեն քաշան։ Հասկացես ինչպես։ Նույն բանը պատահավ Ռուբեն Մատեոսյանին։ Շատ կարևոր է, որ մուտքերը դա, գիտես, երկիչին ասես բանումից երկին դա արդեն տրամադրությունը կստեղծե, իսկ մեջտեղները, որ արդեն պիտի բարձրանաս, ասենք երկին կրկներկը կամ երկրորդ մասը եւ այլն, այդ մասերը եթե չիմանաս, որ 100-ին 100 նվագախումբը մեջ գիտե, այսինքն քեզի նույն բանը պատահավ Ռուբեն Մատեոսյանին հրավիրել էին եւ դարբեր նվագախումբեր, որ հեչ պատրաստ չէր։ Ուրեմն մի անգամ եմ վեր ելավ, հիմա նվագախումբն շվարել է, թե ինչ նոտ պիտի։ Նոտը շվարածել ինչ պիտի նվագել։ Այո։ Հայտարարություն, բայց մի անգամ եմ վեր ելավ, նվագախումբն նոտերի վրա փորձել գնա հետ ու արա։ Անդրեյ ուր է ինչ է։ Վերջը մասը հասավ, որ քանի որ մրսած եմ, չեմ կարող եկել, փախավ եմ։ Իրեն հրավիրել էին աստեղ, ցավոք սրտի շատ նվագախումբի կողմից այդ։ Գիտեք ինչ է, պատահում որ պատած
գալիս են Երևանեն, լավ խումբ էր պատրաստված ամեն ինչով այդքան հիանալի որ զարմանք կբաճարեն իրենց այդ արվեստը talent-ը որ ցույց կտան։ Իսկ պատահածալ գալիս են, չգիտեմ, այսին անուններ դալու պետք է չի գա։ Գալիս են հենց որ ոնց որ ասես մեկը բան չի հասկանա։ Գուքան գալիս են երկու օկյո, ստերից հավաքում են խումբ եւ մտնում են եւ կոնցերտի։ Չէ, դե այդ իրպես երկիչ դե Չեմ ասում, մասնավոր անուն չէ, բայց առհասարակ կա երկու ցևն էլ կա։ Մի հատ կա որ գհիանաս, ուրախությունից, բարձանքից այդքան գհբարդանաս, հայրենիքով եւ արվեստով պատածել այնց անցեր կա որ կզարմանաս որ ինչպես սա ինչ է պատահում կարելի է։ Այո, համերգի ներկայանալ այս ցևով։ Ուրեմն իր բարակային դե ասել էին նվագախումբը մի բեր, մենք Ամերիկա այստեղ Այո, ապա էկոնոմին են ասել, բայց ինքը բեք չէ։ Ոչ թե ինքը ո՞ր մեկի, մա չեմ ուզել մասնավորապես մեգանցի երթալ, բայց առացարակ նկատի պետք է առնեն եւ չընդունին այդ տեսակ պայմաններ, որովհետեւ ի վնաս արվեստագետին է մեղք է, եթե արվեստագետը յետևը իր գրնագին չունենալ նվագախումբ, չունենա այն դրակը, որոնք իրեն գիտեն համերաշխություն գա խումբի մեջ այսպես կապվածություն գա տաշնավորում գա եթե այդ մեկը չկա շատ դժվար է մենք հայերս պետք է լավակույնը դանք ինչ որ դանք լավը պետք է դանք ճիշտը պետք է դանք եթե ճիշտը չունենք պետք չէ դանք մենք անցյալեն թարերով 1000-2000 միշտ ունեցած եք մեր մշակույթը մեր երաժշտությունը մեր շարականները մեր հարուստ ենք երաժշտություն մենք չենք ուզել որ հիմա այսօր մեկ ելե եւ ասես խերգադակցեվով բաննենք գիտես Մանավանդ երբ որ այս ցակ երկրներում մեջ որ օդարներու կհասնի ագանչներու ուզենք որ լավ արդյունքներ տան եւ կան լավ բացարիք արվեստագետներ սկանջերի արվեստագետներ գրնասանոք ներկայացնել ամերիկյան շուգայի ամերիկյան ժողովրդի ամերիկյան ասենք բանուրը փեմերու ինչպեսին կուզավագը ջակոբը շատ շնորհակալ ենք մեծ բարձանք է այդյան շնորհակալություն այդ բոլորս գիտենք եւ չկիցոնալ պետք է իմանալ այդ մեկը Իսկ Արիս ջան շատ շնորհակալ եմ մեծապես իսկ Արիս ջան նոր ցայնագրություն տեսահոլովակ հա Գիտես Ալբերտ գրեթե ամեն մեկ տարի մեկ ես նոր ցանաբնակ մեջտար գբերեմ ասանք վրավ մի անցիր գնա գաղտնիքներ պիտի բանանք այսօր գրեթե ամեն մեկ տարի մեկ 28-րդ արդեն իմ արդեն 29-րդի վրա աշխատի 28-ը CD-ներ ունեմ Միշտ մեկի վերջանա 3 ամիս հանգիստ ատկեցել եւ կսկսեմ գործի լուծվել որտեւ իմ բարակած դժվար է որտեւ ես Թուրքեն աչեն ցախեն երկեր չեմ արներ ես կհորինեմ երկերը ես նույնս բարերը երաշտունը դաս բոլորը պատրաստելու համար ժամանակ կառնի Փամը մտքիս անցավ Արիս փամը պիտի հարցնեմ մակրնակ պատահել քեզ զայրացնեմ չեմ գիտեր երբևիցե եղել է որ բարեկամդ կակովը տեսենք բարևս է քեզի փամը կողնա կնա Պատահած է անգամ միկրոֆոնս կողցան Ֆրանսայի մեջ Փարիզ Միկրոֆոնը փամը Ինքը ոսկի չէր ոսկեզոց էր բայց ոսկի չէր երևի կարծեցի ոսկի է կողացան հաջորդ ամերիկի երկը միկրոֆոն չկա Հիմա եթե իմանաս Հետո մեկ դար հետո լսեցի որ մեկ հարելա իշադա գարել իր համար հետո հերացանես որ միկրոֆոնը ես արի Կոնե ստորագրեիր նոր տանի Կոնե իմանայի Հիմա եթե սեմ Բայց շատ մի անգամ ես պատահած Գիտես խոստովանություն Գիտես, եթե ես քեզ միկրոֆոն ինչ է, ես քեզ ինչ կողցա, այնքան կուջեին, դու գսեիր ոչ, հետ դու ասիկա գիտես։ Ոյ, ասմորդ է ցած։ Երբ արիլես մեկ։ Այ։ Օ։ Ես ընդ ենք դրել երբայրեսա։ Շքանշանն է։ Ուրեմն Մեսրոբ Մաշտոցի Պարսակուն շքանշանն է, որ կոչվի իշխանական շքանշան, եւ այս երկու տարի առաջ Եվրոպայ հայրաբեդել Լիբանանի մեջ Անտիլիաս վեհարանի մեջ եւ Թբրած Թասի, այսինքն երջախ եկեղեցական երջախումբի ղեկավարությամբ այդ երաժշտության դակ հանձնվեցավ ինձ բարգեւադրվեցա այս նշանով Վեհապար հայրաբեդի Արամ առաջին Քեշյանի գողմը որ անագնգալորեն ստացա իսկ հոն մի այլ բանը կա այսալ ֆրանսական անժամանակ որ Ժակ Շիրակը բաներ քաղաքապետն էր 15 տարի առաջ Ֆրանսիայի մեջ Փարիզի քաղաքապետն էր անժամանակ ինքը անցավ ինձ Ֆրանսիայի շքանշանը տված էր
merit title-ով։ Երբ էր դա որ թվականին։ 1986-87-ին։ 87-ին, հա։ Դեռ ավելի առաջ, ուրեմն երբ որ համերգներով Երևան էի, 29 համերգներ տվի, հետո հանկարծ մի օր էլ ֆիլհարմոնիա դնորեն զանգեց, որ սա Վիապար Հայրաբեդը Վասկեն ամը Երջանկայիշադակ Վասկեն առաջին Գաթողիկոսն այն ժամանակ Վիապարը, ուրեմն իր փափակով եւ ժողովրդի առաջ, այսին ցանկությամբ կուզեմ որ Էջմիածնի մեջ էլ մնաս համերգ, եւ ես առաջարկ ընդունեցի եւ երկու համերգ տվի Էջմիածնի սրահի մեջ, Ամերիկասրահի մեջ, հոն բարգեւադրվեցա անցամբ իր Վասկեն առաջինի գոմե Կոմիդասի բրոնզիա շքանշանով եւ ժամանակ Կոմիդասի երկու քիրքերը որ դպված էին Էջմիածնի մեջ իր վեհապարի մագակրությամբ ստացա իշադակները Բարև ձեզ ես Վարդան Մալաքյանն եմ դուք դիտում եք Ալբերտ Արմենի պրոգրամը please մնացեք մեր հետ
Արսկերից կադար։ Շատ շնորհակալ ենք։ Լավ գործ կատարեք։ Մանավանդ բեկնում եք երաժիշտ եւ այս ցերն արգեք այս տեսակ բամը կնշանակի որ ասի լավ մագարտակի վրա գուտակ ամեն ինչ։ Փորձենք։ Որտեւ շատ մարդիկ քաղաքապարչունի երաժիշտներ են, կամ նույնիսկ խոսելու ցևը, ոչինչ ինչ որ դեսայմացել մեջ, ծեր հյումորները, ծեր խոսակցության ցևը, ծեր հարցումներու ցևը, ամեն ինչ դեղիներ, հոյակաբեր։ Շատ շնորհակալ ենք։ Ես գիտեմ լավ վարպետ էիր, նվակի մեջ վարպետ ես, չգիտեի որ եւ ինտերվյուի բարակային, այսպես հարցազրույցները հատկությունները շատ են։ Շատ ազնիվ գտնվեց։ Սիրելի Ադիս Արմանյան, հիմա քանի որ մեր հաղորդումը արդեն կհասնի իր ավարտին, որպես եզրափակիչ խոսք, որը կլինի, ասենք, քու պատկամը թղած մեր հերոստատիտողներին այսօր ինչ կասեիր։ Փորձեցեք միշտ հայական, ասենք, հայական ժամերը դիտել եւ փորձեցեք ձեր լավակույնը, որ ձեր զավակներուն սիրցնեք հայ երաժշտությունը, հայ երգը, հայ լեզուն, վստահ եմ որ միշտ փորձել եք եւ կփորձեք, բայց չի բավեր միայն փորձել ձեր լավակույնը դվեք, որ ձեր զավակները հայ մեծնան, հայ լեզվի սեր ունենան, հայրենիքի սեր ունենան, հայ ժողովրդի սեր ունենան։ Շատ գեղեցիկ։ Սիրելի Ադիս Արմանյան, շատ ուրախ ենք, որ Ես ալ ուրախ եմ։ այսօր դու մեր տաղավարում գտնվել։ Աջելի էր։ Շատ։ Ուրեմն հույսով ենք, որ սա առաջինն է վերջին չլինի, կրկին մենք այսպես հանդիպումներ ունենանք։ Ձեզ մաղթում ենք կանանչ ճանապարհ ձեր արվեստի աշխարհում, ձեր բիզնեսում։ Ցեսիալ հաջողություն, ձեր այս դարած հայաբախման գործում, ու այս գործը, որ այսօր գնեք, դու շատ կարևոր է։ Շատ շնորհակալ եմ։ Կարևոր աստակները մեկն է։ Թերթ, ռադիո, հեռուստաժամ։ Մանավանդ այսօրվա համար հեռուստաժամը ամենակարևորն է։ Փորձել վարսի գադար համբերություն, կաչություն, ուժ, գորով, կարողություն, ամեն ինչ ասված լավակույն ծավով ցեզի դա եւ թուգալ հայ ժողովրդին դակ։ Շատ շնորհակալ ենք, մեծապես շնորհակալ ենք։ Դե ինչ հարգելի հեռուստաիտողներ, այսօր այսքանը զգուշ վարեք ձեր օտոներ, մինչ գալ շաբաթ, նույն ժամին, նույն կայանից։ Ստեսություն։